Սիվիլնետ Արշալույս Մոգդեսյան, պարոն Միրզոյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հունվարի 19-ին հայտարարել է նոր սահմանադրության ընդունման անհրաժեշտության մասին, նշելով, որ պատճառը տարածաշրջանի և աշխարհի փոփոխություններն են, որոնք անհրաժեշտ են կառավարել Հայաստանի պետական շահերին համապատասխան։ Սա իր ցիտատն է։ Ասացեք, խնդրեմ, տարածաշրջանի և աշխարհի հատկապես որ փոփոխություններն են ստիպում մտածել Հայաստանում նոր սահմանադրություն ունենալու մասին, և սահմանադրության փոփոխություն ինչ է տալու Հայաստանին արտաքին վտանգներից խուսափելու համար։ Ավելի այսպես պարզեցնեմ հարցս այդ առումով, սահմանադրությունը խանգարում է խաղաղության պայմանագրի ստորագրմանը, ի նկատի ունեմ սահմանադրության մեջ եղած հղումը, այն որոշմանը, որ Արցախը և Հայաստանը միավորվում են։ Շնորհակալություն։ Նանե Սահակյան, Ազատություն ռադիոկայան, պարոն Միրզյան, եթե կարելի է լրացնեմ գործընկերոջս հարցը, այն պահից հետո, երբ Փաշինյանը վարչապետը հայտարարեց սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտության կամ գոնե դրա վերաբերյալ քննարկում սկսելու մասին, ընդդիմադիր պատգամավորները, որոնք ծանոթ են խաղաղության գործընթացին, փաստաթղթերի փոխանակմանը, միանգամից հայտարարեցին, որ դա հաստատ կապ ունի նրա հետ, որ Բաքուն պահանջում է մեր սահմանադրությունից հեռացնել անկախության հռչակագրին հղումը, հայտնի պատճառներով, որտեղ ընդեղ հիշատակում կա Լեռնային Ղարաբաղի մասին։ Եթե դա այդպես է և իսկապես բանակցությունների ժամանակ Բաքուն խնդիր է տեսնում անկախության հռչակագրի վերաբերյալ հղման հետ կապված, արդյոք Հայաստանն էլ խնդիր չի տեսնում Ադրբեջանի սահմանադրության հետ, որտեղ էլ հղում կա իրենց անկախության ակտին, որն էլ հայտարարում է, որ Ադրբեջանը առաջին հանրապետության ժառանգն է, այլ սահմաններով պետության մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Ես մտածում եմ, կամ ես բավարար չափով ուղիղ չձևակերպեցի երևի, կամ գուցե դուք այդ դրվագում ուշադիր չեք, որտեղ ես ինքս խոսեցի այդ մասին, ես ասեցի, որ երկուստեք, երկու կողմն էլ իրավական խնդիրներ տեսել է այս առումով, և այդ խնդիրները ներկայացրել է մյուս կողմին, և երկու կողմն էլ տրվել են համապատասխան պարզաբանական բացատրություններ, այնպես որ այո, որքան որ Ադրբեջանն է այդ խնդիրը տեսել և ներկայացրել, ինչպես դուք ասեցիք, նրանքան էլ Հայաստանն է Ադրբեջանի ուշադրությունը հրավիրել համարժեք այդպիսի խնդրի իրենց իրավական դաշտում կամ սկսած սահմանադրությունից, հա, բայց ուրիշ բան եմ ուզում ասել, ես վստահ չեմ, որ դուք ճշգրիտ մեջբերում արեցիք վարչապետի խոսքից, որ այդ իրողություններն են պատճառը, որ Հայաստանը կարիք ունի նոր սահմանադրության։ Ըստ էության մենք սահմանադրական փոփոխություններից խոսել ենք և հանձնաժողովը ձևավորվել է 2018-ի հեղափոխությունից կարճ ժամանակ անց, եթե հիշողությունից ինչ չի դավաճանում, սա իմ ընկալմամբ իհարկե սահմանադրագետները վստահաբար ավելի լավ կձևակերպեն, հա, կամ սահմաններ կտան, բայց իմ ընկալմամբ սա մի փաստաթուղթ է, որը բացի կոնկրետ իրավահարաբերություններ ֆիքսելուց, ամրագրելուց և մեխանիզմներ ամրագրելուց, առաջին հերթին փիլիսոփայական գուցե կարելի ասել հենքն է, և իզուր չէ, որ ասում եմ այլ ուրենքն է, որով կառուցվում են այդ հասարակության ներսում, տվյալ դեպքում պետության ներսում, Հայաստանի Հանրապետության ներսում իրավահարաբերությունները քաղաքացի պետություն և այլ, հա, սա առաջին հերթին ներքին նշանակություն ունեցող քաղաքավարումներին և ներքին նշանակություն ունեցող փաստաթուղթ է, անշուշտ չեմ ուզում ամբողջովին մերժել, որ ներքին նշանակություն ունենալով հանդերձ ինքը, այսինքն ցանկացած համալություն, թերևս ավելի լայն ազդեցություն ունի և ավելի լայն կապեր գուցե ունի նաև, այսինքն անդրադառնա նաև արտաքին հարաբերությունների վրա, այս առումով այո, մեր սահմանադրությունը բացառություն չի, այո, Ադրբեջանի սահմանադրությունը ըստ էության բացառություն չի, բայց նորից եմ ուզում ասել, որ այդ խնդիրներն են սահմանադրության փոփոխության, այսինքն Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացն է սահմանադրության փոփոխության պատճառ, թերևս չափազանց մեծ, չափազանց հասարակություն կլինի, հա, այսինքն համաձայն չեմ առնված ձեր պնդման հետ, և ինչպես դուք եք հարցնում, արդյոք սահմանադրությունն է պատճառը խաղաղության գործընթացի արգելակման, ապա եթե շատ կարճ այսքան ասելուց հետո, ամենևին ոչ։
vor irobuțiune în pacear, vor meng nor să amnă alțian cari cu meng. Da, de pacear ne-ți meng. Ce? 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 Ne-ți meng. Ce?